Արդյոք պետք է այնպիսի կարևոր որոշումներից առաջ, ինչպիսին է կառավարման խորհրդի նախագահ ընտրությունը, կոլեկտիվի հետ խորհրդակցել։ Իմ հարցն է, օրինակ, եթե ես լինեի անդամ, իմ կարծիքով այդպիսի լուրջ հարցից առաջ ես կգայի մի հատ կոլեկտիվ հետ խորհրդակցեի։ Խնդրում եմ հարցերին պատասխանեք։ Շնորհակալություն Տիգին Աբրահամյան բարձրացած հարցի համար։ Նշեմ, որ մեր օրակարգի ընթացիկ հարցերում ընդգրկված է եղել նաև կանոնադրության փոփոխությունը, ինչու հենց 8 հոգի ու ինչու հենց 2 հոգի օպերային թատրոնը պետք է ներկայացնեն, որովհետև ըստ մեր թատրոնի կանոնադրության, որը այս պահին գործում է թատրոնում, հենց 8 հոգի է քանակական, մենք չենք կարող շեղվել դրանից։ Խնդրում եմ, փոխում ենք, սպասեք, վերջացնեմ։ Ես ձեզ ուշադրի լսում եմ, 8 հոգի է, եւ որը 2-ն են ներկայացնում, 6-ը արդեն նշեցի որտեղից։ Հիմա խորհրդի նիստերի ժամանակ պարոն Դավիթ Ղազարյանի կողմից բարձրացվեց այդ հարցը, որ պետք է ներգրավել նաեւ եւս օպերային թատրոնից էլի մարդիկ, որպիսի ընդլայնել դիրիժորներ, ռեժիսորներ, թատերական աշխարհի բնագավառից մարդիկ։ Ու մյուս մեր նիստի ժամանակ օրակարգում անպայման լինելու է այդ առաջարկ, հարցը լինելու է, որ առաջարկով դիմելու ենք օպերային թատրոնին, որպիսի վերանայենք կանոնադրության այն կետերը, որը մեզ ավելի լայն հնարավորություն կտա խորհուրդը ընդլայնելու, եւ տեսնենք ինչ միջոցներ եւ տարբերակներ կան, որպիսի թատրոնից ներգրավենք։ Ես ես մի բան հավատացնեմ, մենք այնտեղ ամեն ինչ չենք կարող այստեղ ժամանակ խլել, այսպես թատրոնը եւ երաժշտական բնագավառը հավաքել, որպեսզի ինչ որ մենք ճշտենք, թե ինչ կարողանենք ամ ինչ այդ ժամանակ, ուրեմն պետք է չընտրեիք դուք, որը ինձ մեն ներկայացուցի։ Պատասխանի հետ ես համամիջ եմ, որտեղ դա իմ կարծիքով շատ կարևոր հարց է, եւ մյուս հարցը հետեւյալն է, հիմա կտամ բարի ժամանակ դուք ուսը։ Մյուս հարցը հետեւյալն է, որ դուք ասում եք կտապողականի հասած հետեւյալն է։ Ինչ է կտապողականում հեկավար եւ կողերժոն կարավարությունը։ Մի րոպե փող։ Մի կառավարությունում նա ասում է, պաշտոն է, ես կլինեմ դրա համար։ Տեսնենք, իսկ եթե նա չի շփոթ հետո, չի սերոսսում, ոչ մի բան չի խանգարելու։ Իրանք ընտրել են Նազենի Ղարիբյանին կառավարման խորհրդի նախագահ, եւ օրենսգրությունը չի պարտադրում, որ դա պետքա լինի նախարար, սկսենք դրանից։ Նախագահն անպայման չի լինի մշակույթի նախարար, դա այդպես ընդունված է։ Հիմա երկրորդ հարց, կոլեկտիվում ով է կողմ այս րոպեին, որ Նազենի Ղարիբյանը ղեկավարի մեր բարձրագույն մարմինը, կառավարման խորհուրդը։ Ով բարձացրեք ձեռք, բարձացրեք, ով հիմա հարց, ով է դեմ, ներկա չի եղել, ո՞նց է դիտի դա։ Հիմա ձեզ մի հատ հարց տամ, մեր ներկայացուցիչները ինչ կանել ուզում ա խոսան, հասկանում ենք մենակ մի հատ բան, ճիշտ է ասում, ոչ մի ներկայացուցիչ, նրանք ամենաառաջին նիստին ընտրել են մի մարդու, ով որ երբեք չի եղել այս օպերայի թատրոնում, ճանաչում է օպերայի թատրոնը մենակ բողոքներով, եւ երկրորդը, նոր մենք հիմա իմացանք շատ հետաքրքիր բան, որ այն հիմնադրամը, որի մասին որ խոսում են, տարաբնույթ կարծիքներ կան, եւ մենք շատ հարցեր ունենք օպերայի թատրոնից այդ հիմնադրամին, փաստորեն հիմնադրամին նորից ուզում են ռեանիմացիա անել օպերայի։ Մենք ճիշտ ասացանք, ես երկրորդը ասեմ։ Իմ առաջարկս, ես առաջարկում եմ հետ կանչել երկու մեր ներկայացուցիչներին ու անել նոր ընտրություն։ Դա միակ կոնստրուկտիվ այս րոպեին մեր կողմից քայլն է։ Երկրորդը, ում որ առաջարկելու ենք, ում որ մենք առաջարկելու ենք, պետք է իմանան մի բան, առաջի ես կոլեկտիվին դա իհարկե կդնենք քվեարկության, առաջինը ինչ որ նրանք անելու են կառավարման խորհրդում, պետք է բարձրացնեն հարց անվստահություն կառավարման խորհրդի նախագահին Նազենի Ղարիբյանին, այդ կամ բան, ու որ ընտրելու ենք, թող պատրաստ լինեն դրան։ Եվ ի վերջո կարող են խորհրդարձական ձայնով իրավունքի
մասնակցելու, բայց ինչի՞ չեք կանչում տնօրենին այդպիսի կարևոր որոշիչ հարցի ժամանակ, այլ չեմ։ Ասել են, որ Մելյանը ծանոթացել են պրեսայից։ Մենք այո, ամենից բոլորս իմացել, ինչի՞ կառավարման խորհրդի տնօրենին չեն կանչում, որը ունի խորհրդակցական ձայն, որը որոշիչ հարց է, նա պետք է աշխատի տնօրենի հետ մշտական, այդ ինչի՞ չեք կանչում։ Դե տնօրենի հետ չի աշխատում։ Բավական։ Ինչո՞ւ աշխատելի տնօրենի հետ։ Միշտ նիստերը գումարելի պատրոնի շեյք։ Հա, լավ, շատ կա, երբև է արտագնա, միշտ կառավարման խորհրդի չի է։ Վերջան, չուզի թե չուզի։ Խնդրեմ դրա պատասխանեք և հետո պարոն Ջավազյանի առաջարկը կնարեք։ Ես դու ասում ես, պետք չի սրել հարթեցնել։ Եվ ընտրելիս դու չէիր գիտակցում, որ հակառակ ավելի սրվելու է իրավիճակը, որովհետև Թատերական միությունը այանդամներով բաց նամակ էր գրել, այսինքն դուք անտեսել եք ողջ հասարակության գուցե լավի 90%-ի կարծիքը, վերաբերմունքը, թատրոնի լավ ասեմ 90%-ի կարծիքը, այդպես չէ, հակառակ սրել եք և ընդեղ շատ ավելի պատրաստված մարդիկ կային, որ կարող են ղեկավարել այդ խորհուրդը։ Ես տեսնում եմ այս սրումը, այս հակադրումը ինչքան է խլում թատրոնից և արվեստից, բոլորս լարված իրավիճակի մեջ են, դա ամեն ինչի վրա ազդում է, որ բոլորիս նյարդային համակարգը շատ լարված վիճակի մեջ է, որը լավ բան չի բերում, չի աջակցում թատրոնի լավ գործունեությանը։ Ես վստահված լինելով թատրոնի անունից, իհարկե ես ձեզ մի բան ասեմ, մենք հակառակ շատ խմորումների, արայով չխոսակ Արամ պապտա։ Մի խանգարեք, պատասխան մամար։ Հարց է այսպես ասեմ, այս ղեկավարման խորհուրդը, որ ընտրվեց, վստահ եմ, որ շատ մարդիկ, և ես գիտեմ այսօրվա այս ընտրությունը ինչի համար է կազմակերպվել, ես խնդիր չունեմ, իսեր ասում, եթե կոլեկտիվը կգտնի, որ ավելի օգուտ տվող և ավելի, ինչ ասեմ, զարգացած կամ ինչ-որ ծանրակշիր մարդ կա, որը կկարողանա ավելի լավ և ավելի հեշտ լուծել այս թատրոնի խնդիրները, խնդրում եմ, իսեր ասում, հիմա ընտրությունը կանեք, կընտրեք ձեր կամ ձեր վստահված անձը կամ որ կցանկանա, ով որ կգտնեք հարի։ Բայց որևից է մեկը, խնդրում եմ, չկարողանա մեղադրել, որ ինչ-որ միտումնավոր ինչ-որ բանկա կամ թատրոնից ինչ-որ մեկին ծախելու կամ ինչ-որ նման հարցեր կա, որովհետև ես ծառայել եմ հայ արվեստում, ծառայում եմ, ինչքան որ Աստված ինձ ուժ է տվել։ Հետ կանչել կոլեկտիվի մեր ներկայացուցիչներին և անել նոր ընտրություններ։ Մարդիկ վստահում են, բայց ես դուրս եմ գալի։ Վստահում ենք, չէ, ես արդեն ձեզ չեմ վստահում, ես արդեն Լյովային չեմ վստահում, որ ուր ատանում։ Ես ուր եմ տանում։ Մարդաս զորով վերև ես դենդերս եք հանում, որովհետև ընտրության ժամանակ դուք համաձայն չեք։ Նազենի Ղարիբյանի պատճառով այսօր մեր թատրոնով 100 տարվա կոլեկտիվի անդամները միասին վիճում են։ Սրա մեղավորը Նազենի Ղարիբյանն է արգելում։ Ասեմ ձեզ, ես ճանկումս անշահախնդի միայն ճարայել եմ թատրոնի։ Ճանկումս իմ անձնական հարցով ոչ ոքի մոտ չեմ մտել։ Ես մտել եմ իմ կոլեկտիվի համար, ես մտել եմ թատրոնի համար, բայց ես գիտեմ, որ այդ ընդունությամբ ուզում եք ուրիշ մարդիկ լինել, որովհետև մենք ձեր չենք կարելի։ Ոչինչ, հիմա կոլեկտիվը կտրում ավարտավանջանը հաջողություն։ Ավարջան, խոսք ոչ ես։ Դու քո բերանից դուրս եկավ։ Ես չեմ ասել։ Մյուս։ Ոչ։ Ես ասել եմ, որ դուք չեք։ Հրաժարականը, երբ խնդրում եմ ընտրել ձեր կոլեկտիվի արժանին եմ ասել, ինձ էլ եմ վստահում, էլ ինձ ավելի են ճանաչում։ Ճիշտ ես համարում, որ Նազենի Ղարիբյանը լինի ղեկավարը թատրոնի։ Ընդեղ լիներ որոշող և ծանրակշիր ինչ-որ միավոր, իհարկե չէր լինի այդպես, բայց ես բացակը դրեմ։
Պետք է ընտրեցի։ Էլի նույն հարցը տալիս են ժողովուրդը։ Որոշով չի մարդիկ ենք ընտրել։ Ժողովրդան ես ասում եմ, որ կառավարություն մեր հարցերը հասցնելու ամենահաճելի։ Մեր հարցը չի կարողանում հաշվել։ Դրա համար նախատեսված է հասցնել։ Երբ որ խորհուրդը ընդունի որոշում, նաձենի հարիդանը ստիպած է հասցնել։ Այսինքն խաղալի